Ես ունեմ հետևյալ վերաբերում պատմսկզբունքը, ոնց հարմար է գտնում, որ ցանկացած երևույթի գնահատման կամ ձևավորման համար պետք է հստակ մի քանի սկզբունքներ, հա, սկզբունքներից ելնել։ Առաջինը իհարկե դա օրենքի առջև բոլորի հավասար պատասխանության սկզբունքը։ Ես նկատում եմ, որ եւ օրենքի առջև բոլորի հավասարության սկզբունքը, որ եթե զենքի տիրապետման իրավունքը ճանաչվի, ապա պետք է բոլորի իրավունքը ճանաչվի, անկախ նրա որևիցե պաշտոնական, ուրեմն, դիրքից կամ որևիցե ինչ-որ իշխանության հետ ունեցած հարաբերություններից կամ առանձնահատկություններից, սա մեկ։ Երկրորդը, որ մյուս մոտեցումը, որ գիտեք, եթե դիտարկենք հանցագործությունների կատարման առարկան, գործիքների առումով, ապա կտեսնենք, որ բացի զենքից նաև քար, դանակ, չգիտեմ, այլ իրեր կտրող, հա, ծակող, այդպիսի, եթե իրավապահմանների տերմինալոգիան օգտագործենք, այդ միջոցներով էլ է իրականացնում, բայց չես կարող դու բոլորի նկատմամբ վերահսկողություն սահմանել, աբսուրդ է, չէ՞, ասենք թե ամեն մեկի տանը սահմանել, ենթադրենք մեկ դանակ պետք է լինի, չգիտեմ, հացի համար, մեկ դանակ, չգիտեմ, ինչ-որ բանի համար, պանդի համար և այլն, կամ ավելին նաև այդ դանակների վրա, ուրեմն, վերահսկողություն սահմանվի, այսինքն այստեղ, ուրեմն, խնդիրը կամ բուն պրոբլեմը բոլորին այլտեղ է, դա հասարակական հարաբերություններում ընդհանրապես արդարադատության կամ խնդիրների լուծման մշակույթի մասին է խոսքը, հարաբերությունների պարզաբանման։ Եվ այս առումով ես որքան է զարմանալի, ասեմ, ես կողմ եմ, որ ճանաչվի քաղաքացիների զենք կրելու իրավունքը, սա մեկ, այսինքն, որտեվ ես չեմ գտնում, որ հնարավոր է այնպիսի մի ինչ-որ ծայրահեղ վերահսկողություն կամ իդեալական վերահսկողություն, որ ընդհանրապես հնարավոր լինի արգելել, ասենք թե, այդ զենքի կրելու այդ տարբերակը, հատկապես, որ եթե մի բան արգելում է, անպահանջման նա շրջանցելու կամ հաղթահարելու ուրեմն ճանապարհները կան։ Իմ կարծիքով մի քանի այս դրույթները հասկանալի է իմ վերաբերմունքը ցույց տալու համար, իսկ ինչ կոնկրետ թեմային հետ կապված, ես պարզասեմ, որ մեզ ավելի շատ հետաքրքրում է, թե ի վերջո ինչի հիման վրա են այդ զենքը նվիրատ, որպես նվեր, հա, նվիրատություն տալիս, որովհետև վերջնական պետք է լինի ինչ-որ ողջամիտ բացատրություն, ես չեմ ասում իրավական որևիցե հիմնավորում, և այդպես էլ մենք չգտանք, և դուրս եկա, որ մեր դիտարկումներով կամ ինչպես նշվեց լրատվական միջոցներով տարածված այդ տեղեկությունների այդ որոշակի ուսումնասիրությունը ցույց տվեց, որ դա իրապես օգտագործել որպես որոշակի մարդկանց, հա, արտոնյալ վիճակը ամրագրող ևս գործիքներից մեկը, և դա ցավոք սրտի եղել է իշխանության մոտեցման հիմնական այդ փիլիսոփայությունը կամ բովանդակությունը։ Մյուս կողմից, ի վերջո նաև ես որպես շարքային քաղաքացի կուտ ցանկանա իմանալ, թե ում մոտ կարող է զենքը լինել, չէ՞, վերջնաշով տարական անվտանգության նկատառումների զենելով, վերջնաշով դու չգիտես դիմացինդ ինչ, դիմացինից ինչ կարող է սպասել։ Եվ այս առումով իհարկե շատ կարևոր է զենքի կրման հետ կապված նաև մարդու, օրինակ կան երկրներ, որտեղ դատարանի որոշումը կարող է մարդուն արգելել զենքի հետ որոշակի հանգստություն ունենալը, ելնելով ինչ-ինչ նրա հատկանիշներից կամ վարքագծից և այլն։ Այսինքն ես նկատում եմ, որ այս բնագավառը ցավոք սրտի չքննարկված է, մոտեցումները ձևակերպված չեն, և այս պայմաններում ինքը դրված է եղել ամբողջությամբ սուբյեկտիվ մոտեցումների վրա, և մինչ այժմ էլ մենք չունենք, ուրեմն, ամբողջական տվյալներ, թե վերջնաշով ծավալը ինչքան է։ Նաև կներեք ավելացնեմ, որ միջոցները պետական բյուջեից են ձեռք բերել այդ զենքը, թե չգիտեմ ինչ միջոցներից, հա, սա էլ մյուս հարցն է, այսինքն մենք որպես հարկատուներ տեղյակ չենք, թե մեր գումարների հաշվին վերջնաշով ում են զինում, եթե այսպես ասենք։ Հիմա մի ծայրահեղ տարբերակը, որ այդ ամբողջ զենքը հավաքել և մշակել ինչ-որ մոտեցումներ կամ ճիշտ օրենքը կա, բայց այն ամենայնիվ որպեսզի բոլորին, եթե ուրեմն կրում ենք, ուրեմն բոլորը պետք է ունենան հնարավորություն կրելու, հա, բայց մյուս կողմից էլ պետք է լինի նաև պատշաճ
վերահսկողություն զենքի կրելու այդ պայմանների նկատմամբ, բայց հիմնական խնդիրը ես տեսնում եմ մեր հասարակական, քաղաքական մշակույթի ձևավորման մեջ, որ պետք է հարաբերությունները սովորել կամ այնուհետև կրթել, որ ուրեմն չի կարելի զենքի միջոցով հարցեր լուծել։